Երկրի հարցն է եթերում, մենք այսօր հյուրընկալել ենք Իմքայլի խմբակցության պատգամավոր, ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի փոխնախագահ Հովհաննես Հովհաննեսյանին, շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը։ Պարոն Հովհաննեսյան, ազգային ժողովը այսօր առաջին ընթերցմամբ ընդունեց օրենքի նախագիծ, որով հնարավորություն է տրվում զանգվածային լրատվամիջոցներին պետրեգիստրից տեղեկատվություն ստանալ առանց նախատեսված 3000 դրամ պետուրքը վճարելու։ Ահա այս նախագծի քննարկումները երեք խորհրդարանում ընդհանրապես վերածվեցին լրատվամիջոցների հետ կապված որոշակի անդրադարձերի, և որոնց այսօր պիտի խնդրեմ ձեզ անդրադառնալ, մասնավորապես պիտի խնդրեմ, որ որպես սկիզբ հիմնավորեք, առավել բացեք ճակերտները ձեր ելույթում արված այն պնդման, երբ որ դուք ասացիք, որ եթե դուք թերթենք մամուլը, եթե դրանք կարելի է մամուլի միջոց համարել, հատկապես էլեկտրոնային, մամուլից մաղձ է թափվում, հենց այդ մամուլի միջոցով է ձեզ, որ ատելության մտնող որտը տարածվում է երկրում, մենք չենք տարածում, իշխանությունը չի տարածում, մամուլի միջոցներն են միայն, որ տարածում են կոնկրետ պատվերով, կոնկրետ նպատակի համար, խնդրեմ։ Շնորհակալություն նախ հրավերի համար, ճիշտ եք, մի կողմից ես նշեցի, որ մենք հնարավորություն ենք տալիս մամուլին և անհատ լրագրողներին, որպեսզի նրանք առանց գումար ծախսելու կարողանան տեղեկատվություն ձեռք բերել, որովհետև հաճախ մեկ լավ հոդվացի համար հնարավոր է 20,000 դրամի կարիք լինի և շատ հաճախ այդ գումարը չի լինում, բայց մյուս կողմից ես խոսեցի այսպես պատասխանատվության մասին նաև, նախ պետք է հասկանալ լրատվամիջոց հասկացությունը, որ այսօր այդպես ընկի նման աճում են, որն է նրանց նպատակը, օբյեկտիվ ինֆորմացիա տրամադրել, փաստերի հիման վրա ինֆորմացիա տրամադրել իրենց ընթերցողին, բայց շատ հաճախ մենք տեսնում ենք, որ ընդհանրապես փաստերը չեն ստուգվում, ընդհանրապես նույնիսկ առավել պատասխանատու լրատվամիջոցի իր ընթերցողի նկատմամբ պատասխանատու երկրորդային աղբյուրներից է ստուգում փաստերը, որից հետո նոր փաստերի հիման վրա կայացնում է կամ գրվում է հոդված կամ որևէ մասնավորեստեք երկրորդային աղբյուրներից ասելով ինչ նկատի։ Դա ուրեմն ժուրնալիստիկայում ընդունված երևույթ է, երբ որ դու ունենում ես փաստ, բայց զանգում ես եւս անկախ որևէ տեղից։ Չէ, ավելի հստակ այս դեպքում ես գիտեմ ինչ կատելի է երկրորդ աղբյուրից, այս դեպքում, երբ որ ասացիք երկրորդային աղբյուրներից են ճշտում, դուք… Չէ, ես երկրորդ աղբյուրից ճշտել դա նկատի ունեի, երկրորդ աղբյուրից ճշտել, բայց շատ հաճախ տեսնում ենք, որ կարծիքը ներկայացվում է որպես փաստ կամ հաճախ փաստերի խեղաթյուրում է տեղի ունենում, և արդեն նույն իշխանության ներկայացուցիչները և ես արդեն հոգնել ենք այդ հերքելուց, ամեն անգամ հերքելուց, ասելուց, որ դա այդպես չի, նման բան չկա, վերջին դեպքը թարմ է, հիշում եմ իմ հետ տեղի ունեցած, երբ որ գրել էին, որ ես հրաժարական եմ գրել, դիմում եմ գրել ԵՊՀ հոգաբարձությունների խորհրդից դուրս գալու հետ կապված, որպեսզի դառնաք ԵՊՀ… Այո, բայց որպեսզի չկար կամ ենթադրություններ կային, բայց ֆիքսված էր, որ ես դիմում եմ գրել, բայց լրագրողը, որ զանգել էր ինձ մեկ անգամ ճշտել, և ես բնականաբար այսպես սուտ հոչեի խոսի, այսինքն բնականաբար կասեի, եթե դիմումը գրել եմ, կասեի գրել եմ, եթե չէի գրել, կասեի չեմ գրել, ու սա մի դրվագ է, բայց նմանատիպ դրվագները բազմաթիվ են, որոնք երբեմն հանգեցնում են լուրջ խնդիրների, ինչպես տեղ ունեցավ Իրանի հետ կապված հայտնի դեպքի, երբ որ վարչապետի եւս անդրադարձավ դրա, որոնք հղի են մտանգով… Լրատվամիջոցի հետ ինչ կապ ուներ։ Լրատվամիջոցի հետ, նայեք, հետաքրքիրը որն է, եթե դուք նայեք այդ… Հայկական որևէ լրատվամիջոցում այդ լուրը մինչև վարչապետի և դրան անդրադարձը չի եղել, եղել է ադրբեջանական և իրանական։ Պարտասով որ չեն անդրադարձել, բայց նայեք, այսօր սոցիալական ցանցը հեղված է տարբեր ֆեյքերով, որոնք ինչ-որ լուրեր են գրում կամ ինչ-որ կարծիքներ են գրում, և նույնիսկ հեռուստատեսությունները ունեն նմանատիպ բաժին, այսինչ մարդը գրեց այսինչը, այնինչ մարդը գրեց այսինչը, սա առաջի հայացքից այսպես ամեղ թվացող երևույթ է, երբ որ պատասխանատվություն չեն ստանում, այդ ինչ մարդն է գրել, բայց իրականում դրա տակ հսկայական դիզինֆորմացիա է կուտակված, և այդ դիզինֆորմացիան հրամցվում է հասարակությանը։ Այնինչ իմ պատկերացմամբ ես գիտեմ նաև, որ որոշ լրատվամիջոցներ դրանից և խորհրդանում ևս ասեցին, որ իրենց լավ չեն զգացել, որովհետև իհարկե կան պատասխանատու իրենց գրիչը հարկող ժուրնալիստներ, այդ մարդկանց մասին չի խոսք ընդհանրապես, և նմանատիպ բազմաթիվ մարդիկ կան խորհրդարանում ևս, որոնք աշխատում են և իրենց աշխատանքը հարգում են, բայց կան լրատվամիջոցներ, որոնք կոնկրետ ուղղորդված
քաղաքականության իրականացնում եւ ինչպես նշեցիք, ես իմ խոսքում նշեցի, որ արտադրության նախարարությունից սպասում ենք օրինակ։ Եկեք դրա մասին առանձին, բայց ես ինչքան հասկացա, դուք մասնավորապես նաեւ դեմ եք սոցիալական ցանցերից պատճենումներին, որով այլ կարծիքների միջոցով չէ, որով ուղղակի հեղեղված են, դա ճիշտ է։ Բայց մի բան էլ հաշվի առեք, որ այս իշխանության առանձնահատկություններից մեկն է նա, որ շատ ակտիվորեն է ներկայացված սոցիալական ցանցերում, հատկապես Facebook-ում եւ ոմանք նույնիսկ միայն այդտեղ եւ լրատվամիջոցները, որոնք ցանկություն ունեն առանձին իշխանավորների գործունեությունը լուսաբանել, ու չունեն այլ ընտրանք, քան նրանց Facebook-յան գրառումները օրինակ վերցնելը։ Խոսքը չի գնում նրանց հենց իսկ Facebook-յան գրառումները վերցնելու մասին, բնականաբար եթե այդ մարդը կա եւ ինքը իր Facebook-յան գրառումը արել է, շատ բնական է, որ լրատվամիջոցները պետք է դա վերցնեն։ Խոսքը գնում է fake-երի կողմից news making անելու, այսպես ասած, եւ հաճախ տեսնում ենք դրա դրսեւորումները տարբեր օղակներում եւ այդ fake-երի միջոցով վերցնում է մի լրատվամիջոցը, այսինչը գրեց, մյուսը դրանից է վերցնում եւ արդեն աղբյուրը կորում է եւ ընդհանրապես աղբյուր չի լինում տակը եւ դառնում է fake news-ը, դառնում է արդեն իրական լուր։ Գիտեք, առաջին հարցի մեջ, երբ որ ես խնդրեցի, որ դուք առավել հիմնավորեք, ես ավելի շատ նկատի ունեի ձեր ասացի այն բնդումը, որ նշել էիք, որ իշխանությունը չի տարածում ատելության մթնոլորտ եւ մամուլի միջոցներն են միայն, որ տարածում են։ Գիտեք, սա բավական խնդրահարույց, ինձ թվում է, կամ վիճահարույց բնդում է այն պայմաններում, երբ որ շատ երկար կտևեր թվարկումը, ասենք, իշխանության գործիչների ատելության խոսք համարվելու հավակնություն ունեցող արտահայտությունների թվարկման, ես չասեմ ասֆալտին փռելու, պաթերին ծեփրտելու, թաթիկները կտրելու եւ այլն։ Նայեք, միայն ես չմիշում, որ միայն շեշտած լինեմ, եթե միայն եմ շեշտել, ապա այո, այդտեղ խնդիր կա, բայց այնուհանդերձ, երբ որ նայում ենք օրինակ մեր շատ գործընկերների, ես նայում եմ, ասենք, մեր պատգամավորների խոսքը խորհրդարանում շատ հաճախ, բավական հավասարակշռված, առանց անձնական վիրավորանքների, այսինքն այս տեսանկյունից չկա, ես հաճախ փնտրում եմ այդ խոսքերը, երբեմն այսպես փոքր դրվագներ հնարավոր է լինեն էմոցիոնալ ֆոնի վրա, ինչպես նաև անիմության մոտ է հաճախ դա լինում, բայց անձնավորված ինչ-որ վիրավորանքներ կամ ինչ-որ այսպես խնդիրներ համենայն դեպս չենք տեսնում, բայց դրան հակառակ, երբ որ բացեք, հիմա անուններ չտամ, բայց որոշ մարդիկ կան, օրինակ նույն սոցիալական ցանցում, բացում եք, ամբողջ հայերենք է նրանց մոտ, այսինքն ամբողջությամբ այլ ձև ինքնաարտահայտվելու նրանք չունեն, քան հայերենքը, եւ շատ հաճախ մեր ընտրողները եւ քաղաքացիները հարց են բարձրացնում օբյեկտիվորեն, ինչու է այդպես, ինչու դուք չեք պայքարում դրա դեմ, բայց խնդիրը նանուն է, որ կամ ամուլի ազատություն, խոսքի ազատություն, որը մենք շատ ենք գնահատում բոլորս, եւ այդ խոսքի ազատությունը մեր համար առաջնային այսպես պլանում դրված հարց է, եւ եկեք չմոռանանք, որ խորհրդանում ունենք բականին շատ լրագրող, նախկինում լրագրող աշխատած պատգամավորներ, այո, բավականին շատ, որոնք միշտ այդ հարցում բալանսավորում են, եւ նրանք երբեւե չեն թողի, որ նույնիսկ գաղափար ի հայտ գա կամ շրջանառվի, որը կփորձի մամուլի ազատության ինչ-որ կոմպոնենտ պարունակել, բայց երբ որ զրուցում ենք այսպես իրար հետ, բոլորս նույնականացնում ենք այն խնդիրները, որոնք կան իրականում եւ որոնք չեն լուծում այլ հարցեր, քան վատաբանելը, քան որոշ մարդկանց այսպես ուրեմն նրանց վարկը, ուրեմն նվաստացնելը կամ իջեցնելը, հա։ Ես նորից ճշտեմ, ասենք, երբ որ դուք խոսում եք, որ ատելության մթնոլորտը լրատվամիջոցներ, լավ, նույնիսկ միայնը հանած է, լրատվամիջոցներն են տարածում, օրինակ թարմ օրինակներից բերեմ, տեսել եք արդյոք, թե իշխանության կողմնակիցները ինչ մթնոլորտ են ստեղծում սոցցանցերում, օրինակ ձեր նախկին իշխանության ներկայացուցիչ ԱԱԾ-ի նախկին տնօրեն Արթուր Վանեցյանի շուրջ, կամ օրինակ դերասան Հովանես Ազոյանի հետ կապված, որ էլի իշխանապահության օրերին Կոլփաշինյանի կողքին հարթակում էր, եւ օրինակ, երբ որ նա համարձակվեց Դավիթ Խաժակյանին պաշտպանել, հա, Երևանի ավականու ընդդիմադիր խմբակցության ղեկավար եւ կոչ անելով հեղափոխական արժեքները չխեղդել Երևանի քաղաքապետարանում, տեսել եք, թե ինչպիսի զանգվածային գրող կազմակերպվեց նրա դեմ եւ կայքերի հենց մեկնաբանությունների բաժնում Facebook-յան վիրավորանքներ եւ հայոյանք պարունակող մեկնաբանությունների։ Ես իհարկե չեմ խրախուսում որևէ մեկի կողմից որևէ անձի վիրավորելը, դա կլինի
իմ գործընկերը կլինի որևէ մեկը, ես բոլորին դատապարտում եմ այս իմաստով, այսինքն չկա նման մարդ, որը մեկ այլ մարդու անձնական վիրավորանք հասցնի և ես նրան պաշտպանեմ, սա եկեք ֆիքսենք։ Ինչ վերաբերում է տարբեր այսպես մարդկանց կողմից, ես անկեղծ ասած երբեմն տեսել եմ, բայց չեմ հստակ կարող ասել, որ դրանք բոլորը քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամներն են, որոնք այսպես հարձակվում են։ Հնարավոր են այսպես ֆեյքերի միջոցով նորից ստեղծեն այն աուրան, այն մթնոլորտը, որ տեսեք իշխանության մեջ գտնվող մարդիկ ինչպես են հարձակվում թե նախկին ԱԱՑ տնօրենի վրա, թե այլ մարդկանց վրա, բայց շատ հաճախ դրանք որևէ կապ չունեն քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ, հա, և այդ գործիքները կիրառելով դա պարզապես այդ ֆոնը ստեղծվում է, որ տեսեք այս մարդիկ անհանդուրժողականության մթնոլորտ են։ Այսօր իշխանությունը նման խնդիր չունի անհանդուրժողականության մթնոլորտ ձևավորելու, դեռ հակառակը խնդիր ունի հանդուրժողականության մթնոլորտ ձևավորելու և սիրո և հեղափոխության, այսպես սիրո հանդուրժողականության հեղափոխությունը կյանքի կոչելու, բայց սա հասկանում եք, որ շատ մարդկանց ձեռնտու չէ, այսպես ընդդիմախոսներին տարբեր տեսակի, որոնք ջանք ու եռան չեն խնայում, ինչպես նաև ֆինանսական միջոցներ, որպեսզի հնարավորինս վարկաբեկեն գործող իշխանությունները և թույլ չտան, որ նրանց կատարած աշխատանքը ցույց տրվի։ Որոշ ժամանակ առաջ ձեր տեղում նստած մեկ այլ իմ քայլը խմբակցության պատգամավոր, երբ որ համանման պնդում արեց, որ իշխանություններին դա ձեռնտու չէ, և ես չարձագանքեցի, որտեվ դա հարցազրույցի վերջում էր, հետո քննադատության արժանացա, թե ես ինչու չհիշեցրեցի այդ մարդուն, որ սա այն իշխանությունն է, որը եկավ իշխանության, մասնավորապես այդ սև ժապավեններ իրենց ընդդիմախոսների մուտքերի առաջ կապելով, դագաղներ դնելով, կանանց և այլոն զանգելով հեռախոսներով վիրավորական, Նայք, հեղափոխությունը իր ուրեմն կանոնները կամ չկանոնները ունի, որը երբ որ մասաները դուրս են գալիս փողոց, այլոց երբեմն համակարգվածություն չկա, ասել, որ դա համակարգված է եղել հեղափոխության առաջնորդների կողմից, որ գնացեք սև ժապավեն կապեք կամ դագաղներ դրեք մարդկանց, չգիտեմ, այսպես արեք։ Ներողություն եմ խնդրում ընդհատելու համար, բայց դուք չեք հիշում, որ հենց Նիկոլ Փաշինյանը կոչ արեց, որ լավ կլիներ, որ զանգեին այդ պատգամավորներին և կարծիքները ասեին իրենց քրեական։ Զանգելը այլ բան է, բայց դագաղ դնել և սև ժապավեն կապել, եկեք չնույնականացնենք այդ երկու հարցերը, և ես գիտեմ նաև հենց նույն թիմի շատ անդամների, որոնք դատապարտել են դա, այսինքն տարբեր ձևերով դատապարտել են նման կեցվածքը, և իմ համար էլ ընդունելի չի եղել այսպես սև ժապավեն կապել, կամ որոշակի քաղաքակրթական սահմաններ կան, որից անցնել այն կողմ, թեկուզ ամեն ինչի համար, բայց հասկանում եք, խնդիրը նրանում էր, որ արդեն մարդկանց այսպես համբերության բաժակ այնքան էր լցվել, որ երբ որ նրանք մի փոքր հնարավորություն ստացան ըմբոստանալու, նրանք ըմբոստացան տարբեր ձևերով, լավ կլներ նախկին իշխանության ներկայացուցիչները մտածեին, ինչու էին մարդիկ նման քայլերի գնում, ինչ են նրանք կարել իրենց իշխանության տարիներին, որ մարդիկ պատրաստ էին գնալու նույնիսկ նման քայլերի։ Ես շատ ուրախ եմ, որ ֆիզիկական այսպես բռնության կամ բանի երևույթներ չեղան, որովհետև հեղափոխության օրերին ամեն ինչ հնարավոր էր։ Վերադառնանք մամուլին, հիմա որ դուք կոչեք, դիմում եք արտադրության նախարարությանը կոնկրետ օրինագից բերել մամուլի թափանցիկության հաշվետվողականության հետ կապված, որ նշելով, որ եթե մամուլը չեղավ թափանցիկ, չեն կարող հաշվետվողականություն պահանջել որևէ մեկից, ակնկալում եմ ձեր օրինագը ձեր։ Ավելի հստակեցրեք, ինչ եք, որովհետև մտավախություններ են հնչում շատ հաճախ դիմադիր լրատվամիջոցներում, միջոցների ներկայացուցիչների հետ կապված, որ ինչ որ կերպ փորձ կարվի այսպես ասած պնդողակները սեղմելու և ինչ որ գրաքննության տարեր մտցնելու։ Հաճախ ես, երբ որ նշեցի սուտ և կեղծիկ պարունակող տեղեկությունները, երբ որ մամուլում հրապարակվում են այս կամ այն պատգամավորի հետ կապված, հաճախ քննարկումներ ենք այսպես ունել, ինչպես կարելի է կանգնեցնել անընդհատ հերքելով Facebook-ում, դու այդ դիապազոնը չունես, իշ մամուլը, հա։ Միակ գործիքն է գնալ դատարան և օրինական կարգով վիճարկել դա որպես զրպարտություն, բայց դա նաև ևս կարող է դիտվել ճնշում մամուլի նկատմամբ։ Չէ, չի դիտվում, ներողություն թվեր հրա ավելի շատ մեր հեռուստադիտողների համար հիշեցնեմ, որ վերջերս է ինֆորմացիայի ազատության կենտրոնի ղեկավար Շուշան Դոյդոյանը հրապարակել մամուլի դեմ բերված զրպարտության և վիրավորանքի դատական գործերի վիճակագրությունը,
ասեմ, եթե 2016-24 գործեր, 2019-ին 74. Դա ուղիղ համեմատական է հենց ընկեղծ լուրերին, որ ես իմ խոսքում էլ ասացի, որ պատվիրված շատ հաճախ կեղծ տեղեկություններ են դնում տարբեր մարդկանց վարկաբեկելու հետ կապված, և մարդիկ պարզապես հնարավորություն չունեն այլ միջոցներով պաշտպանել, սա ուղիղ վկայում է իմ խոսքերը, որովհետև այլ կերպ պարզապես մարդիկ դատարան չեն գնա, որովհետև դրա հիմքերը չեր լինի, նշանակում է կան հիմքերը, որ գնացել են դատարաններ, բայց եթե մեծ ծավալով բոլորը գնային դատարան, ինքս երբևէ չեմ դիմել դատարան, եւ օրինակը արդեն նշեցի, ապա այդ թիվը կարող էր երրակի եւ քառակի լինել, հաշվի առնելով այն կեղծիքի ծավալը, որը կա որոշակի, սա շեշտեմ, որոշակի լրատվամիջոցներում, հա, եւ ես օրինակ շատ հաճախ ժամանակին ինքս գրում էի Panorama AM կոչվող կայքում, բայց ավելի գիտական, գիտահանրամաչելի հոդվածներ, եւ շատ հաճախ փնտրում եմ այսպես կոնտենտ, որպեսզի կարդամ, կամ վերլուծություններ, լուրջ վերլուծություններ եմ փնտրում, այդ վերլուծությունները կարողանում եմ գտնել 1-2 կայքերում, ոչ ավելի։ Գիտեք ինչն է մտահոգողը, տեսեք, մեր հիմա շատ տարածված են երևույթներ, ասենք, որոնք ինչ որտեղ համարյա կարելի ասել սահմանագծվում են անձի պաշտաբունքի հետ, հա, վարչապետի պատկեր, ընդհանրապես հեղափոխության խորհրդանիշով ինչ որ հակուստներ, մոմեր, սրբապատկեր, նրանց դիմում են թագավոր, թագավորի կին եւ այլն այդ բնորոշումներով, եւ սա ամեն ինչը արդարացվում է, այն որ այդ արեստավորները, ովքեր այդ ամեն ինչը անում են, իրենք ինչ որ ընտանիք պահելու հարց են լիծում, հուտլուծում, իսկ թագավոր կամ թագուհի դիմելու մեջ սեր կա, այսինքն այս տեսակ վերաբերմունքը չի դատապարտվում, բայց այ երբ քննադատական խոսքն է լրացվում, այ սրերով է ընդունվում, թե ինչու պետք է մամուլի հետ կապված եւ ընդհանրապես քննադատական խոսքի հետ կապված այս անհանդուրժողականությունը, որքանով է հարիր իշխանությանը, որը ժողովրդավարությունը որպես հավատամք է հրճակել։ Մի դեպ պատմեմ, կապված, երբ որ փոխնախարարն էի բարձրագույն կրթության և միջին մասնագիտականի գծով, այցելում էի պարբերաբար տարբեր հաստատություններ, մի անգամ մտնելով հաստատություններից մեկը, քոլեջներից մեկը, տեսա, որ լուսամուտին փակցրել են Նիկոլ Փաշինյանի նկարը, ասի հենց հիմա հանեք ես նկարը, շոկի մեջ էին ամբողջ դպրոցի թե տնօրենը, թե ասում են ինչպես հանենք, ասում հենց հիմա հանեք, եկեք հիշենք, թե նախկինում ինչպես էր, դպրոց մտնում էիր, պարտադիր նախագահի նկարը պետք է կախված դիվեր, կարծեմ նախարարի հրաման կար այդ կապակցության պետականության անկյուն ստեղծելու, որտեղ կաթողիկոսի, նախագահի եւ դրոշը, շատ լավ, բայց ամեն դեպքում եկեք հիշենք, որ բոլորին ուղարկվում էին այդ նկարները եւ պարտադրված բոլորը իրենց գլուխների վերևում էլ էին կպցնում, ոչ միայն պետականության անկյունում, այլ տնօրենի գլխավերևում պարտադիր պետք է լիներ երկրի ղեկավարի նկարը, այսօր այդ երևույթները չկան, այսօր այդ երևույթները չկան, եւ մարդիկ տեսնում են, որ այդ երևույթները չկան, այսինքն խոսել անձի պաշտամունքի մասին, երբ որ այսօր, երբ որ չէր խոսվում այդ մասին նախկինում, այսինքն նախկինում երբեւե չէին ասում անձի պաշտամունքի մասին, սիրել մարդուն այլ բան է, եւ շատ քաղաքացիներ, որոնք ընտրել են, վերջապես ընտրել են իրենց իշխանությանը, ես հիշում եմ տարիներ շարունակ մենք ընտրատեղամասերում անընդհատ ամեն անգամ այսպես դեպրեսիայով դուրս էին գալիս, որովհետեւ ակնկալիք է վարձունքը լրիվ այլ բան էր, մարդիկ լրիվ այլ բան էին սպասում, և պարտադրված անձի պաշտամունքը, և ես չէ անվանի այլ սիրելը, հարգելը մարդու, այսինքն լրիվ այլ բան է, եկա մեկ երկուսն է գրեն թակավոր, բայց դրանից չի ենթադրվում, որ մենք անցնում ենք միապետության կամ դրա հետ համակարծիք են բոլորը։ Շատ լավ, հիմա այնուամենայնիվ կարծում եք արդյոք, որ ճիշտ է, որ երկրի առաջին դեմքը կռիվ տա լրատվության հետ, ես ասում եմ նաև հիշեցնելով այն, որ դա պարբերաբար կրկրվում է անգամ կառավարության նիստերում, վերջին դրսևորում են էր, որ նա վարչապետը ասաց, որ երկու հեռուստաընկերություն կա, ճշգրիտ մեջ բերում անեմ, հա, որ հետո fake news-ի մեջ մեղադրվեմ, որ Հայաստանում ժողովրդավարության մակարդակը այնքան բարձր է, որ Հայաստանում նույնիսկ կոռուպցիոներների հեռուստաընկերություններ կան, առնվազն երկու հեռուստալիքի լոգոյի տեղը կարելի է գրել կոռուպցիա կամ կոռուպցիո գրուպ ընկերությունը, ներկա ասում է լուրերի հրատապ թողարկումը Հայաստանի Հանրապետությունում։ Նայք, վարչապետի շնորհիվ են նաև ինչ որտեղ, որ որևէ ճնշում, որևէ այսպես ուղակի կամ անուղակի ճնշում մամուլի նկատմամբ չկա, մամուլը ազատորեն գրում է ինչ ուզում է, հերթեքուս հեռուստաընկերությունները, դու կարող եք պատկերացնել, ասենք, որ հեռուստաընկերությունները նման կոնտենտային գործող իշխանությանը նախկինում, և նրանք շարունակեն, հիշենք Ամեկ Պլյուսի դեպքը, երբ որ բացահայտ փակվեց Ամեկ Պլյուսը ժամանակին, հա, որևէ հեռուստաընկերություն չի փակվում, դեռ ավելին
նախկին իշխանության ներկայացուցիչները ազատորեն գնում են հեռուստաընկերություն, այսօր երբ որ նայեք քաղաքական դաշտին, միակը այսօր իշխող կուսակցությունն է, որ չունի սեփական հեռուստաընկերություն։ Հանրային բավարար։ Հանրային, դա հանրային հեռուստաընկերություն է, հանրային, եթե նայեք լուսաբանում է բոլոր կողմերից, իսկ եթե նայեք կոնկրետ դիմադիրները բողոքում են, որ ելի իշխանամետը ինչպես եղել է եւ ի դեպ։ Հանրայինում ես գիտեմ, երբեմն նաեւ իմ ելույթները ես էլ եմ դժգոհում, որ չեն դնում, եւ նրանք ասում են, որ մենք համամասնորեն ենք դնում դիմադիրների ելույթները եւ իշխանության ներկայացուցիչների ելույթները։ Նույն ես այդ մասով եմ նայել։ Բայց երբ որ նայում ես այլ հեռուստաընկերություններ եւ տեսնում ես, թե ինչպիսի կոնտենտ են նրանք տալիս, բացարձակ ամբողջությամբ այսպես անհանդուրժողական կոնտենտ, որ երկրում ամեն ինչ վատ է, իրավիճակը վատ է, որևէ լավ լուր, որևէ դրական լուր դու չես գտնում այնտեղ։ Այդ տեսանկյունից ձեր նախորդ հարցին նաեւ անդրադառնալով, հա, սեփական դիտարկումներ են, որովհետև ես, թե դուք այնուամենայնիվ ունեք վիճակագրություն, որովհետև ես ունեմ օրինակ մեդիա պաշտպանի իրականացրած ուսումնասիրությունները, որին հետևում է, որ ընդհանուր առմամբ մեծ մասամբ ավելի շատ լոյալ հիշատակումներ են, ավելի շատ չեզոք, որևէ նշանային բնութագրիչ չունեցող, քան թե դրական կամ բացական։ Ես վիճակագրության վրա չեմ հղում անում, այլ սեփական այսպես փորձի եւ աչքերի, որովհետև շատ հաճախ թերթում եմ լուրերը, երեկոյան նայում եմ բոլոր լուրերը եւ կոնտենտները եւ տեսնում եմ, որ ինչպիսի նրանք լուր են տալիս, կամ երբ են այդ լուրը տալիս, կամ ինչպես է մատուցում այդ լուրը, հա, հաճախ խեղաթյուրելով, հաճախ խոսքը կտրելով, հատվածաբար ներկայացնելով, եւ դա այսպես համատարած երևույթ է որոշ հեռուստաընկերությունների պարագայում։ Համատարած, ես ձեզ դա վստահեցնում եմ, ամբողջ նպատակը վարկաբեկել գործող իշխանությանը, դա է միակ նպատակը, եւ հանրային ռեսուրսը գցելն է, բայց մեր մոտեցումը այլ է, մենք ասում ենք ժողովուրդը, մենք առավել լավ է կենտրոնանանք ոչ թե դրա վրա, այլ գործի վրա, եւ գործով ապացուցենք, որ ճիշտ հակառակն է, հա, ժամանակին հիշում եք, երբ որ բազմահազարանոց միտինգներ էին տեղի ունենում, ցույց են տալիս մի 5 հոգի խմբված մարդկանց եւ ասում էին, այս մարդիկ են այնտեղ հավաքվել, բայց այնտեղ գտնվող ժողովուրդը տեսնում էր, որ դա կեղծիկ է, եւ դա հակառակ էֆեկտներ ունենում, եւ դա այդ տարիների կուտակված այդ էներգիայի արդյունքը բերեց նրան, որ տեղում ցավ երկու մեղապողոց։ Ինչ տեսք, որ այդպես էր անտեսվում էր, բայց օրինակ չեք տեսնում հիմա էլ, որ օրեր շարունակ, օրինակ նախարարության մի նախարարության, որտեղ դուք նախկինում փոխնախարար էիք, հա, այդ ցույցերը էլի պատճաճորեն չեն լուսաբանվում, բայց ես ավելի շատ դուք ինչ որ մի բան եք ասում նախորդ հարցի հետ կապված, ես ձեզ ընդհատեցի, ուզում եմ վերադառնալ ԼՄ-ների մասին օրենքի, երբ որ ասում եք մենք կարգավորումներ, մենք առավել կողմնակից ենք եւ այդ հարցը քննարկել ենք հանձնաժողովում, որովհետեւ մեդիան էլ է մեր հանձնաժողովում, ինքնակարգավորման մեխանիզմներին, այսինքն լրատվամիջոցները իրենք պետք է մտահոգված լինեն այն երևույթներով, որոնք այսօր կան լրատվական դաշտում, որովհետև թե բարեխիղճ լրատվամիջոց է, իսկ նման լրատվամիջոցներ կան, նրանք պարզապես դուրս են մնում, անտեսվում են, գնում են այլ դաշտ, որովհետև այսպես սենսացիաները, սենսացիոն վերնագրերը, հարցականներով վերնագրերը, ի դեպ ես այդ հարցականներով վերնագրերը երբևէ չեմ ընթերցում, որովհետև արդեն պարզ է բովանդակությունը ինչպեսն է, եւ երբեմն իմ ուսանողներին էլ ասում եմ այդ հարցականորեն վերնագրերին ուշադրություն դարձրեք եւ մի հավատացեք այդ կոնտենտին, ինքնակարգավորումը այստեղ բավականին կարեւոր է, որպեսզի մեդիան ինքը գնա ինքնակարգավորման, բայց քանի դեռ մեդիան կամ եթե մեդիան իր մեջ այդ ուժը չգտնի գնալու ինքնակարգավորման, բնականաբար պետությունը պետք է որոշակի գործընթացներ սկսի, իհարկե այդ գործընթացները պետք է լինեն ներառական, ես սա ուզում եմ շեշտել, մեդիա ներկայացուցիչների ներգրավման եւ գալ ինչ որ մի կոնսենսուսի, որ հնարավոր չլինի։ Եվ երկրորդ հարցը, որ ուզում եմ ասել, ուղղակի ես վախենում եմ, որ մենք այս կհեռանանք, խնդրում եմ հիշեք այդ, ուղղակի զանգվածային լրատվամիջոցների ինքնակարգավորման մեխանիզմը վաղուց արդեն Հայաստանում ներդրված է, այլ հարց է, որ դա բավականաչափ զանգվածային չէ եւ շատ առաջատար լրատվամիջոցներ ուղղակի չեն միացել, չեն ստորագրել էթիկայի այդ վարկականոնը, ի դեպ օրինակ նաեւ հայկական ժամանակը չմիացածների դիրքորոշումը մոտավորապես էս է, որ մենք ունենք սեփական պատկեր ացումները եւ ով որ համարում է, որ մենք օրենք ենք խախտել, թող դիմել դատարան։ Բավականին երկար ժամանակ է, այսինքն երբ որ ամեն ինչ զարգանում է, պետք է զարգանա նաեւ օրենսդրությունը, իմ կարծիքով, այսինքն փոփոխություններ տեղի ունենան, իսկ վերջի շրջանում մեդիան զարգացել է տարբեր ուղություններով, ինչպես նաեւ հասարակական կյանքի այլ ոլորտները եւ կարգավորման անհրաժեշտություն կա, այստեղ մի կարեւոր առանձնատկություն եմ ուզում շեշտել, թափանցիկության հարցը, երբ որ ես խոսում եմ մեդիայի թափանցիկության, այսօր ի դեպ շատ լավ օրինակ տվեց ֆակտոր ԵՄ-ը, երբ որ հրապարակեց իր եկամուտ
ներդրումները եւ գովելի քայլեր, բայց այս ամբողջությամբ հրաապարակային դրեց հարկեր, այո, կներեք, հարկերը, եկամուտները կարծեմ նույնպես հայտնի է, եւ այլ լրատվամիջոցներ եւս դա նորմալ բան չէ, պիտի հրաապարակեն, բոլորը հրաապարակեն, իրական սեփականատերերը նույնպես հայտնվեն. Եվ ինչից են վախենում այստեղ, որ իրական սեփականատերերը կհայտնվեն, չէ, ես ձեր մասին, ձեր լրատվամիջոցի մասին չի խոսքը, երբ որ սվիններով են ընդունում նմանատիպ երևույթները, այսինքն բնականաբար իրենք ուզում են թափանցիկություն իշխանությունից, եւ դա նորմալ է, դա օբյեկտիվ է, իրենք եւս պետք է լինեն թափանցիկ հասարակության համար, որովհետեւ վերջ ի վերջո լրատվամիջոցները դրանք հասարակությանը կամ հանրությանը օբյեկտիվ փաստերի վրա հիմնված, ça ուզում եմ շեշտել, փաստերի վրա հիմնված տեղեկատվություն մատուցելու միջոցներ են։ Եվ մեր զրույցի ավարտին, տեսեք, հիմա ավելի շատ որպես ոլորտային հանրաժողովի փոխնախագահ եմ ուղում հարցս, քանի որ հեռուստատեսության եւ ռադիոյի մասին գործող օրենքը ընդունվել է 2000 թվականին լրագրողական կազմակերպությունների գնահատմամբ, այն վաղուց հնացել է եւ հիմա խոսվում է այն մասին, որ պետք է ընդհանրապես կամ օրենքում փոփոխություններ կամ նոր օրենք, սա մի քիչ մտահոգիչ է դիտվում մասնավորապես հեռուստաընկերությունների լիցենզավորման սպասվող մրցույթից առաջ, քանի որ մտավախություն կա, որ գուցե չափորոշիչները, հա, լիցենզավորման մրցույթների այնպես կսահմանվեն, որ շատ հեռուստաընկերություններ չկարողանան դրանց համապատասխանել եւ պարզապես փակվեն, մնա 3-4 հեռուստաընկերություն, որոնցից մեկը կլինի հանրայինը։ Ահա այս մտավախություններին ձեր պատասխանը կուզեմ։ Ես ուզում եմ փարատել այդ մտավախությունները, որովհետեւ թե մեր հանձնաժողովը, թե գործող իշխանությունը իր առջև որևէ նպատակ չի դրել որևէ հեռուստաընկերություն փակելու, հա, այսպես ասենք, փակում էին նախորդ իշխանությունները շատ բարեհաջող եւ ուժային մեթոդներով մեր մոտ նման, նրանք էլ էին ասում, որ ուղղակի մրցույթում պարտվել է ամեկ պլյուսը, համենեն դեպս այս 1.5 տարվա ընթացքում մենք չենք տեսել նման միտումներ, եւ ես ուզում եմ շեշտել, որ մեր համաժողովը բավականին ակտիվ է ներառական լինելու իմաստով եւ հանրային լսումներ անելու իմաստով։ Մենք նախորդ տարի 3 հանրային լսում ենք արել գիտության մասին քննարկում, որի արդյունքում գիտության բյուջեն ավելացավ եւ այլն եւ այլն, եւ վերջին մեր լսումը վերաբերում էր հենց ձեր նշած հարցին, համարյա բոլոր հեռուստաընկերությունները ներկա էին, հասարակական կազմակերպություններ կային, բոլոր իրենց մտահոգությունները արտահայտեցին, որ օրենքը ին է, պետք է փոխվի, եւ որոշակի գործընթացի են պատրաստում, այսինքն նորից համատեղ քննարկելու այս հարցերը եւ գալու ինչ որ մի կոնսենսուսային տարբերակի։ Շատ լավ, իսկ նույն շատ կարճ էլ էլի մեկ այլ նախաձեռնություն էլ կա, որ քննադատության արժանացավ, դա հանրային հեռուստատեսության եթերում գովազդը վերականգնելու հետ կապված, այս կապակցությամբ ինչ նորություն կա։ Դեռ նման օրինագիծ ազգային ժողով չի եկել, երբ որ գա ազգային ժողով նման օրինագիծ, մենք համապարփակ կքննարկենք դրա թեր եւ դեմ կողմերը, ռիսկերը, բոլոր հնարավոր երևույթները, որից հետո նոր որոշում կտա։ Որտեղ լրագրողական կազմակերպությունները բողոքում են, որ այդ նախաձեռնությունը շրջանառության մեջ է դրվել առանց փորձագիտական հանրության շրջանակների հետ քննարկումների։ Գիտեք, բոլոր օրինագծերը դրվում են իդրաֆտում, այնտեղ ազատ բոլորը քննարկում են, այսինքն իրենց կարծիքը արտահայտում են, բայց եթե այդպես հանրային պահանջ լինի, մենք նորից այսպես մեծ քննարկումներ կազմակերպենք անպայման ազգային ժողովում։ Ես ուզում եմ շեշտել, որ այդ իմաստով մենք բավականին բաց ենք եւ չի եղել որևէ կազմակերպություն, որևէ անհատ, որ ուզել է մեր հետ ինչ որ հարցի շուրջ խոսել, մենք ասել ենք ոչ։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ երկրի հարցի տաղավարում հյուրընկալել էինք ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության եւ սպորտի հարցերի մշտական հանրաժողովի նախագահի տեղակալ Իմ քայլը խմբակցության պատգամավոր Հովհաննես Հովհաննիսյանին։ Զրույցը վարեց Աննա Իսրայելյանը։